נרסום, הוא לא פרק. מי חנג עליק? אינשנק מי קוטן. հստակ հիշել հոգեբանությունից, մեկը դա անձի երկվություն, կարծեմ երկվատություն, այո։ Կհիշեք, երևի դուք խնդիր ունեք, բայց դա մեղադրելու չի, և երկրորդը, երբ մարդը առհասարակ որևէ բան սխալ է անում, և դիմացինը փորձում է այդ սխալը նրան ասել, մարդու մոտ առաջանում է առաջի ռեակցիան, դա ագրեսիան է։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա ագրեսիվ է ձեր ռեակցիան, բնական է։ Բայց ես ուզում եմ, որ դուք իմ ելույթը չխանգարեք, որովհետև ես ամենևին, երբ դուք խոսում եք, չեմ խանգարում ձեզ, և ոչ ոք չի խանգարում, և թույլ տաք, որ երևանցին ծանոթանա ձեր երկու անձերի հետ։ Արման համար։ Թեղիները մեր տեղանական աշունն էին։ Վենդրոլոգները դրա համար էին առել քնձ։ Թամանյանի արձանի դիմաց տեղանական աշուն էր, որը տևում էր երկու ամիս։ Ակ ժամանակի ընթացքում բոլոր տեղիները եւ դավերաբեփ թեղիները, դավերաբեր ոչ թե մենակ քուրակի, մենք հերացնել ենք ամբողջ քաղաքում թեղին միավոր զանգվածի բանով, եթե մենք նայենք, ամենաուժեղ ծառատեսակն է։ Եվ այսօր մենք ամբողջ քաղաքում ունենք մի հատ խնդիր, որը ունի երկու սկզբնապատճառ։ Առաջինը, որ թեղիները սպառել են իրենց կենսունակության տարիք, թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու մի կողմից մեր այդ շոկլիմ հանկան պայմաններին, թեղին, որի կյանքի տևողությունը քաղաքային պայմաններում ընդամենը 40-ից 50 տարի է, և հետո փոխարինում ենք թանկարժեք ծառատեսակներով, թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու մի կողմից մեր այդ շոկլիմ հանկան պայմաններին, որոնք կարող են աճել միայն միկրոկլիմայական նորմալ։ Լավ, ես չեմ ուզում ծանրաբեռնել, վստահ եմ, որ երևանցիները շատ լավ հիշողությունն են եւ երկար խնդրում եմ Տիկին Վարդանյան, մի խանգարեք։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նաեւ անդրադառնալ Մայր Հայաստան ուսակցության որոշ անդամների անընդհատ ելույթներին։ Ամիսներ շարունակ լուր այստեղ նստած հանդուրժում եմ ինչ որ բարբաջանքներ, այդ բարբաջանքը ես հարց ունեմ ձեզ։ Պարոնայք, դուք հայլու մեջ, ձեր աչքերի մեջ նայելուց եւ այստեղ խոսելուց եւ կենացների սեղաններին խոսելուց Արցախի մասին, վերհիշում եք ո՞նց է Արցախին վերաբերվել, կամ ձեր քաղաքական հայրերը ո՞նց են վերաբերվել։ Շատ լավ, շնորհակալություն, ելույթ ունեցավ։